Առաջիկայում ականատես կլինենք էլի դեպքերի բացահայտումների, հայտարարությունները կամ պատգամավորների կողմից կլինենք հստակ կան տեղեկություններին։ Ես այդ տեղեկությունների մասին կարող եմ հաղորդել այն ժամանակ, երբ որ մենք այս ուղիտեղում իրար հետ կհանդիպենք դարձել։ Իսկ կձերբակալվեն կինը դուստրը հանցավոր համագործակցության մասին էիք խոսում։ Դրանք դատավարական հարկադրանքի միջոցներ են, որոնք կիրառման իրենց հիմքերն ունեն։ Այս պահին դուք տեսնում եք, ընդամենը 2 օր առաջվա հարուցված քրեական գործի հետ մենք գործ ունենք, եւ առաջիկայում գործով ձեռք բերված տվյալների հիման վրա կգնահատենք հիմքերը, թե ներգրաված անձանցից յուրաքանչյուրի նկատմամբ հարկադրանքի ինչ միջոցներ կան։ Պարոն դատախազ, այս ընթացքում հարցեր հնչեցի նաեւ ձեզ, որ ինչու միջև հիմա որևէ մեկը տեղյակ չէր այդ ամենից, կամ չեն կարողանում տեղյակ լինել, եւ փաստացի իշխանությունը փոխվեց, եւ թե դատախազությունը, թե իրավապահ մյուս մարմինները հանկարծ բացահայտեցին այդ ամենը։ Բայց ջան, կարծում եմ լավ ասեցիր, քիչ առաջ հարցը հնչեց, կարծում հնչեց նաեւ պատասխանը։ Քնդրում եմ դատախազ, պատասխանը նույնն է։ Ինչ բավարարել պատասխանը, պարոն դատախազ։ Ինձ ոչ ոք երբեք չի կաշկանդել, առիթ եմ ունեցել բազում անգամներ այդ մասին ասելու։ Կարծում եմ ձեզ հայտնի է նաև վերջերս մեր կատարած խորհրդակցությունների արդյունքները, մենք դրանք հրապարակել ենք։ Մենք հիմա ունենք մի իրավիճակ, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների աջակցության ակնկալիքն է մեծացել, եւ ունենք ռեալ այդ ակնկալիքի դրսեւորումները, եւ դա է պայմանավորված, որ ինչպես նոր հանցագործությունների բացահայտման հավանականությունն ենք մենք գնահատում բացահայտման բարձր, այնպես էլ նախկինում կատարված մի շարք հանցագործությունների եւ չբացահայտված։ Պարոն իշխանապետությունը է տալիս նա այդ ուրեմն վալուտ իրականացնող մարմինները իրենց գործառույթները միշտ իրականացրել են այնպես, ինչպես իրականացնում են այսօր։ Այլ բան է, թե այդ վալուտի շրջանակներում որքանով է հաջողվել տեղեկություններ ստանալ։ Մենք հիմա ականատես ենք լինում մի իրավիճակի, որ նույնիսկ անձինք, որոնք նախկին վալուտների ընթացքում արձակվել են, այսպես կոչված չեն համագործակցել վալուտի հետ, չեն տվել համապատասխան իրենց հայտնի տեղեկությունները կամ նյութերը, բայց այսօր իրենք առավել պատրաստական են հայտնել այդ տեղեկությունները։ Կարծում եմ սրա բացատրության իրավական մեխանիզմը չկա, բայց ընդհանուր առմամբ բոլորիդ համար քաչ հայտնի է։ Հանրային մասնակցությունը, հանրային ակնկալիքները այս բացահայտումներից վերջին զարգացումներով պայմանավորված բնականաբար մեծացան, եւ հանրությունը պահանջատերը դառնալով միանշանակ կարծում եմ, որ ինքը գնահատեց, որ ինքը նաև այդ պրոցեսի մասնակից է պետք է լինի։ Պարոն դատախազ, ձեր կողմից հանձնարարական էր հնչել, այսինքն դատախազությունը մարտի 1-ի գործին, այսպես նոր օպերատիվ հետազոտական։ Ինչ նորություններ կան այս ընթացքում, ինչ գործողություններ են արդեն արվել։ Դուք նշեցիք, որ հանրային աջակցություն եք զգում, արդյոք սա նշանակում է, որ այդ գործով ինչ որ տեղաշարժ կա, թե այլ բանի է վերաբերվում։ Մեր հույսն ու սպասումները շատ են, իսկապես իմ ասած պատճառաբանությամբ այդ գործով, եւ մենք առաջիկայում այդ գործով ունեցած մեր տեղեկությունները, որքանով որ դրանք չեն խանգարի նախաքննությանը, այդ չափով պարբերաբար հաշվետու են լինելու հանրությանը, այնպես որ երբ որ ունենան ռեալ արդյունքներ եւ դրանք հրապարակման ենթակա կլինեն, պարտադիր կհրաժարվի։ Գրիգորյանի ձայնագրության մասին է խոսքը։ Ես այս պահին այդ գործով տվյալներ հրապարակելու անհրաժեշտություն չեմ տեսնում։ Դա երկուն եմ նաև դրա։ Ես արդեն պարզ ասեցի, դրանով երբ որ կլինեն ռեալ արդյունքներ, պարտադիր կհրաժարվի։ Ձեր բանը դարձել է սպասեք հավաքարույթ է սկսած։ Նախկին պաշտոնյաները կարող են այդ գործը ձերբակալել մարտի 1-ի գործին։ Ում վերաբերյալ կլինեն օրենքով նախատեսված հիմքեր, նրանց նկատմամբ կկիրառվեն օրենքով նախատեսված հիմնավոր արգադրանքի միջոցներ։ Հարցս կրկին նույն կերպ։ Ուրեմն երբ կլինեն օրենքով նախատեսված հիմքեր, որևէ մեկին հարցակննելու առանց բացառության, որևէ մեկի նկատմամբ արգադրանք կիրառելու, ուրեմն օրենքով նախատեսված հիմքերով չկասկածեք դրանք կկատարվեն։ Երբ որ այդ հիմքերը ձեռք կբերվեն։ Այսինքն հնարավոր է քաղաքացիներից ստանալ ինչ-որ տվյալներ, եւ դա նպաստի, որպեսզի Ռոբերտ Քոչարյանը կանչի հարցակցել։ Այ հենց մեր սպասելիքները քիչ առաջ իմ ասած էտա։ Երբ որ մենք այդ նույն աջակցության, այդ նույն համագործակցության արդյունքում կունենանք այսի տեղեկություններ, որոնք իմ ասած հիմքերը կապահովեն։ Պարոն Դավթյան, Մանվել Գրիգորյանի գործի շրջանակներում կան էլի կասկածյալներ, որոնք առաջիկայում կանչվելու են հարցակնություն։ Այս պայմանությամբ արդեն իսկ այն այդ գործով անձինք ու նկատմամբ հետապնդում իրականացվում է, բայց ինչպես նաև նիստերի դալիճում ես ներկայացրեցի, բավականին ծավալուն է։ Այս պահին մեր ձեռք բերած տվյալները վկայում են մեծականակ անձանց ներգրավվածության մասին, եւ այդ ուղղությամբ քննությունը շարունակվում է, ինչը բնականաբար բերելու է, որ բացահայտված ցանկացած մասնակից
իր առարկով արժանանալու է համարժեք իրավական գնահատական։ Ստերյան Օհանյանի առնչությունը այդ քրեական գործին կանգնելու 2016-ին պաշտպանությունն է։ Ես նաև իմ խոսքում, եթե չեմ սխալվում, հնչած հարցին պատասխան տվեցի, գործը քննվելու է ամբողջ ծավալով։ Ցանկացած մեկը, ով մասնակցություն ունեցած կլինի այս գործում, եւ ում առարկում արկա կլինեն հանցակազմի հատկանիշներ, ուրեմն կտրվեն համարժեք գնահատականներ եւ հրապարակություն կապող։ Պարոն Գրիգորյանի որդին կինը որևէ ձեռքերբ առնչություն չունեն, կան տեղեկություններ, որ կինը մասնավորապես ձերբակալվելու է։ Դա գաղտնիք չի, ես քիչ առաջ հրապարակեցի, իմ միջնորդության մեջ էլ ուղղակիորեն մատնանշված է, որ մեր գործով ձեռք բերված տվյալների համաձայն Գրիգորյանի ընտանիքի որոշ անդամներ մասնակցություն են ունեցել որոշակի առարկների։ Իսկ հետագան բնականաբար դրան համարժեք։ Պարոն Դացյան, ձեր ապահովները պնդում են, որ նախկին կամ ներկա պաշտոնյաններ կան, թե ոչ։ Դուք նշեցիք, որ Մամվել Գրիգորյանի գործողության առաջ, որ չէ, ում նկատմամբ, որ արդեն հետապնդում են իրականացրել, նրանք ըստեյության մերձավոր անձինք են Գրիգորյանի եւ պաշտոններ զբաղեցնելու վերաբերյալ տեղեկությունը։ Պարոն Դացյան, շատերը հիմա պնդում են, որ Մամվել Գրիգորյանը այդ ամենը չէր կարող անել առանց իր ապահովների տեղեկացվածության։ Դուք ինչ եք ասում այստեղ հասվածության հարցրել է իր ապաներին արելա ձեր հարցը այդպես են անկողություն հետևանքը թե կուզ դալինի ոչ թե տեղյակեն եղել այլ անկողություն դրսևորել ես առիթ ունեցա ազգային ժողովում էլ ասելու այդպիսի հայտարարությունները իրենք իրավական բնույթի հայտարարություններ չեն մենք ցանկացած քրեական գործով պարտադիր քննության առարկա դարձնում ենք թե 3 10 օր առաջ 10 տարի առաջ կատարված անցագործության մասին ի պաշտոն է պարտավորություն ունեցող անձինք տեղյակ եղել են թե ոչ Եթե տեղյակ են եղել, անհրաժեշտ գործողություններ ձեռնարկել են, թե ոչ։ Սա միայն այն պայմաններն են, որոնց իրավիճակում մենք կարող ենք խոսել որևէ մեկի իրավական պատասխանատվության մասին։ Այդպիսի առիթ մենք ունեցել ենք, եթե չեմ սխալվում, որոշ ժամանակ առաջ, երբ որ տեղի էր ունեցել Վերնիսաժի հայտնի դեպքերը, ինձ հարց հնչեց, որ սա նախապատմություն ունի, զարգացումներ եւ այլն արդյոք պատասխանատուներ լինելու են։ Կարծում հետո դուք դա ակնհայտ տեսակ։ Այսինքն այդ գործի քննության ընթացքում պարզվեց, որ այո, մենք ունեցել էինք իրավապահ մարմինների ներկայացուցիչներ, ովքեր մասնակից էին եղել գործի ոչ լիարժեք բացահայտման, այդ փաստով էլ արուսեց քրեական գործ, այդ դրանով էլ իրականացվեցին քրեական հետապնդումներ։ Ես սա լինելու է բոլոր դեպքերում։ Պարոն Դատախազ, կարող ենք անգործությունն իրավական այդ թվում քրեական պատասխանատվություն կարող է առաջացնել, բայց իմ ասած պայմաններում, երբ որ մենք հստակ կարողանանք ասել, որ պաշտոնատար անձ, այ դու ունեիր այսպիսի պարտականություն, այս իրավիճակում դու ի պաշտոնը տեղյակ ես եղել այս տեղեկություններին, սա ենթադրում է օրենքով նախատեսված քո հետևյալ գործողությունները, եւ դու այդ գործողությունները չես իրականացրել։ Մինչեւ սա մենք չունենանք, մնացած բոլոր հայտարարությունները լինելու են ոչ իրավական, միանշան։ Պարոն Դատախազ, կարող ենք հիմա արձանագրել, որ իշխանությունը փոխվեց եւ ակնհայտ տեղաշարժ եղավ այս բացահայտումների գրական։ Բայց դու արձադրումներ ես անում, որոնք իրավական բնույթի չեն։ Ես ասում եմ, վարույթ իրականացնող ուղղամիններն իրականացնում են իրենց գործառույթները։ Եթե որևէ մեկը կպարզվի, որ իր գործառույթը երբևէ չի իրականացրել, ամենատարբեր պատճառներով այդ թվում քո նշած, այդ դեպքում մենք տեսնում ենք դա իրավական պատասխանատվության հետ ոչ մի աղերս կամ դրա բացառման հետ չի կարող։ Նիկոլ Փաշինյանի իշխանության օրոք սկսեցին բացահայտումներ, Սերգ Սարգսյանի օրոք տարիներ շարունակ չեն բացահայտում։ Դու ասում ես փաստ տեսել ես փաստ, էլի չես ինձ հարցրում։ Դու կարող ես համաձայն ինձ հարցրել։ Պարոն Դավթյան, ես համաձայն եք դրա հետ։ Ես քո հարցին արդեն պատասխանեցի։ Պարոն Դավթյան, նախկին վարչապետ Կարեն Կարապետյանը ևս հայտարարել էր, որ ապրիլյան պատերազմի օրերին դիզվառելիք չի եղը մեքենաների մեջ, ենք չեն ունեցել զինվորները կռվել, բայց դրանից հետո որևէ կերպ այսպիսի բացահայտումների ականատեսը չեղանք։ Միայն հիմա ենք տեսնում։ Այ օրինակ նախկին վարչապետի նման հայտարարությունը հիմք չէր ծառայում որևէ կերպ քննություն տանելու կամ ինչ-որ բացահայտումներ անելու։ Ես ցանկանում եմ հետեւյալի վրա դուք այսուհետ միշտ ուշադրություն դարձրեք։ Երբ որ քաղաքական պաշտոն զբաղեցնող անձինք իրականանում են որոշակի հայտարարություններ, պարտադիր չէ, որ բոլոր դեպքերում դրանից հետևեն իրավական գործընթացներ։ Առավել ևս, որ քաղաքական պաշտոն զբաղեցնող ձեր կողմից մատնանշված պաշտոն զբաղեցնող անձին նաև ունեն օրենքով նախատեսված լծակներ իրավապահ մարմիններին հանձնարարություններ տալու առանձին իրավապահ մարմինների։ Եվ պետքա տարանջատենք մենք քաղաքական բնույթի հայտարարություններ, իսկ իրավական առումով այստեղ շատ հստակ է, այստեղ ամեն ինչ օրենքով նախատեսված է, թե ինչ առիթներով եւ ինչ հիմքերով ինչ process կարող է իրականացվել։ Ֆիլիքսի գործը, որը կարճվել էր, հիմա վերաբացվել է, դա այն գործն է, որի կարճման կապված դուք բազմաթիվ հիմնավորումներ եք ներկայացրել, ներկայացրել եք նաեւ ՍԱՍ-ի
ձայնագրության հետ կապված հիմնավորումը չի բացառվում, որ այդ գործին էլ անդրադարձ կատարվի։ Հիմա Զիբիլիքսի գործի վերաբացումը դուք ինչպես եք գնահատում։ Շատ նորմալ իրավական պրոցես։ Այսինքն դուք պնդում եք, եւ շատ նորմալ նախ իրավական պրոցես, եւ բացի դրանից ակնկալիքս արդեն պայմանավորված աջակցության առ